Գերաշնոր սրբազան հայրեր, հարգարժան վերապատվելի սիրելի ներկաներ, ուրախ եմ, որ դարձյալ առիթը կունենանք հայ մշակութային հիմնարկության հրավերով մեկտեղվելու և այս ջերմ ու անկեղծ մթնոլորտում միմյանց ողջունելու։ Թեև համաճարակը առիթ չտվեց մեզ անցյալ տարի ավանդական դարձած այս ձեռնարկի կայացումը, սակայն մեր միջև երբեք չխզվեց և չսառեց հարազատ կապը։ Ընդհակառակը, առավել ամրացավ ու սերտացավ հարաբերությունները և ձեր քաջալերանքի և օժանդակության ձեռքը միշտ ազգալի դարձավ մեր ուսերին։ Վերջին շրջանին մեր դեմ բարձրացան դրսից հրահրված անսպասելի կազմակերպական մարտահրավերներ։ Մինչ այս տագնապը հաղթահարելու մեր ճիկերը չեն դադրիր, սակայն միևնույն ժամանակ նախանձրախնդրորեն կշարունակենք մեր առաքելության ճամփուն ծառայել մեր համայնքին, ժողովրդին և հայրենիքին առանց ընկրկումի և մանավանդ առանց սկզբունքային զիջումների։ Գիտակցում ենք մեզ վստահված ծանր պարտականության խիստ կարևորության և մեր գործի ճամփին վրա միշտ պարտ կենք հզգում մեր երախտագիտությունը հայտնելու ձեր բոլորի անվերապահ վստահության և աջակցության համար։ Դժվար երկու տարիներ անցկացրինք ազգովին, ապրեցինք ու դեռ կապրենք արցախյան պատերազմի արհավիրքը, այդ պատերազմի դառը իրականությունը իր թողած բոլոր բացասական հետևանքներով։ Այսօր ցավոք ականատես ենք միջազգային պարտադրանքի Հայաստանի և Արցախի միջև Լաչինի շրջանի հայկական երեք ավանների Բերձորի, Աղավնո և Ներքին Սուսի բնակիչների պարպումին և այդ տարածքների հանձնումը Ադրբեջանին։ Ճակատագրական օրեր կապրի մեր ժողովուրդը հայրենիքում և այդ պատմական իրադարձություններին անտարբեր չի կարող մնալ սփյուռքահայը, որ բազմիցս ապացուցել է, թե կտագնապի Արցախի ու Հայաստանի մարտահրավերներով և բնականաբար կոգևորվի հայրենիքի նվաճումներով ու վերելքներով։ Արևմտյան Ամերիկայի մեր շրջանը թե պատերազմի օրերին և թե հետ պատերազմական շրջանին օժանդակեց նահատակ զինվորների ընտանիքներին և վիրավոր զինվորներին, նաև պատերազմի հետևանքով գաղթական ու վիրավոր հադրութիներին։ Արեցինք մեր կարելին կանգնելով հայրենի ժողովրդի կողքին։ Չխնայեցինք լինել ուր, որ հարկավոր է օգնելու մեր հայրենակիցներին՝ Հայաստան, Արցախ, Լիբանան, թե այլուր։ Այսօր ևս կշարունակենք Հայաստանի օժանդակության մեր աշխատանքները, որոնց կարգին հիշեցինք Գյումրի Շիրվանյան երիտասարդական կենտրոնի պահպանման և ծրագրերի իրագործման համար նյութական և բարոյական զորակցությունը, Արցախի մեր դպրոցների և բուժօգնության կենտրոնների վերակառուցումը, Թալինի շրջանի Զովասար գյուղի դպրոցի վերանորոգումը, Կատնախբյուրի մանկական խաղավայրի կառուցումը և բազմաբերդ Եսայի դպրոցի սրահի վերանորոգումը։ Մեր շրջանը զորակցեց նաև անկախության սերունդ երիտասարդական շարժման կազմակերպած ճամբարին, մեր երիտասարդների և դասախոսների մասնակցությամբ, որը տեղի ունեցավ անցյալ ամիս Հայաստանում։ Նման գործակցությամբ անկասկած, որ առավել ևս ամրանալու են մեր շրջանի և Հայաստանի երիտասարդության կապերը, իշահ հայրենանպաստ գործի ծավալման։ Այս բոլոր աշխատանքները հնարավոր եղան իրագործել ձեր, մեր սիրելի համակիր բարերարների աջակցությամբ։
տնտեսական այս դժվար պայմանների մեջ անկասկած, որ բարեգործությունը բարոյական կրկնակի արժեք է։ Սիրելիներ, մեր ժողովրդի պատմությունը լի է ծանր ելևէջներով։ Զոհեր տված, հողեր կորցրած հայ ժողովուրդը միշտ էլ գտել է գոյատևելու ճանապարհը։ Պայքարելու և իր ազգային արժանապատվությունը վերականգնելու կամքը։ Այս օրերին, երբ մեր հայրենիքը շրջապատվել է արտաքին թշնամիներով, որոնք միշտ էլ պատրաստ են հանուն իրենց ծավալապաշտ ծրագրերի ոտնակոխելու Հայաստանի և Արցախի իրավունքները ու սահմանները, մենք պարտավոր ենք միասնությամբ և հանդուրժողությամբ ուսուսի տված պաշտպանել և գուրգուրել Հայաստանի և Արցախի անկախությունն ու անվտանգությունը։ Ժամանակն է արդեն, որ Հայաստանի իշխանությունն ու ընդդիմադիր ուժերը միասնաբար պայքարեն իրական թշնամիների դեմ։ Կասկած չունենք մեր ժողովրդի բնազդական ու գիտակցական բարձր արժեքների վրա, և այդ իմաստով էլ լավատեսությունը վառ է մնում մեր սրտերում։ Մեր երթը պիտի շարունակենք միասին, մինչև վերջնական հաղթանակ։ Շնորհակալություն։